սուտ կլինի, որ ասել ոչ մի ծպտուն չենք լսում, լսում ենք իհարկե, բայց աղմուկ չենք լսում։ Մեր շատ գիտնականներ, ակադեմիայի աշխատակիցներ խոսում են։ Լիլիթ Արզումանյանն էլ է խոսում, Աշոտ Մելքոնյանն էլ է խոսում, խոսում են մեր մտավորականներից, համենայն դեպս ես մարդիկ գիտեմ, ովքեր որ խոսում են, բողոքում են, դժգոհում են, բայց այստեղ նույնպես թվում էր, թե այստեղ շատ վատ է, շատ ավելի վատ է, որտեւ այս մարդիկ, հատկապես ակադեմիայի նախագահությունը, հատկապես առաջացած տարիքի մեր գիտնականները, ովքեր որ հարգանք ունեն, աստիճանների են ինչ-որ հասել, կարծես թե պետք է իրենք կարողանային էլի դուրս գալ, պատռել այդ անկարողության մորթին եւ դուրս գալ եւ միասնաբար բողոքել դրա դեմ։ Բայց դա էլ տեղի չի ունենում, դա էլ տեղի չի ունենում։